Հայ օգնության միությունը կազմակերպել է այս ցուցահանդեսը եւ մենք հրավիրել ենք մեր արտիստներին, որը պետք է ցուցադրվի պարոն Ջոաննես Վարհադյանի նկարները եւ տիկին Ալիս Մարտիրոսյանի ձեռքի աշխատանքները, որ բոլորը մեկ-մեկ սարքված է ամբողջ Հայաստանի ձեռքի, այսինքն Հայաստանի հագուստները, հին հագուստները դասավորել է, որը բավականին մեծ նեղություն է, եւ ունենք մեր երիտասարդ արտիստը Աննա Վիրաբյանը, որ իր աշխատանքներն էլ այստեղ ցուցադրվում է, եւ կան նույնիսկ փոքրիկ ձեռքի աշխատանքներ, որը Հայ օգնության միությունը միշտ այդ առիթը տալիս է, որ երիտասարդները, արտիստները, նրանք, որ իրանց ձեռքի աշխատանքները կարողանան բերեն եւ ներկայացնեն, եւ այսօր բաց է լրիվ ցուցահանդեսը բոլորի համար, այդ ձև ենք դասավորել, կարգադրել ենք։ Խորին շնորհակալություն եմ հայտնում նախ արտիստներից, երկրորդ ինվարշությունս, որ միշտ ինձ օգնում են եւ մենք միասին, միասնաբար մեր աշխատանքն ենք տանում։ Ես Վարհադյանն եմ, ես նկարիչ եմ և իմ արհեստը զարգացրել եմ տարիների ընթացքում, ես նկարում եմ բնություն և ծով։ Great honor for me today to be here. Thank you for inviting me. I'm an artist. My name is Anna Virabyan. You presented my works. I work in watercolor in an abstract, subjective way of expressing my feelings. You can find more about me and my art on Instagram page. It's intuit.art or on Facebook as Anna Virabyan. Thank you.